Բայց ամեն դեպքում ասավորն ենք ընտրում սա, իսկ եթե չէ ես կորոշեմ։ Այս կյանքս ինձ այս տուր եկավ։ Ինձ էլ, դերը մասալ կվերցնենք։ Այ քեզ բժիշկ ասողին ինչ ասեմ, հա։ Բելայի գլխին քարոս կարդալու փոխարեն ավելի լավ կանեիք, նրան ոտքի չհանեիք։ Ատես չեղավ է, պապային ստեղ թողած երեխ ունես ուտում։ Ալա, բարևս, շուտով այրուկին եք դառնալու, ժամանակն է, որ սովորես իմ հումորներին։ Ովը տեսել գնամ մի քանի ժամով երեխուս տեսնեմ ու գամ դատարկ բնակարան պույ-պույ պես պտտվեմ միջև լուսանը։ Ալո։ Մերի։ Ինչ էր ասում։ Մերին էր։ Հասկացա, որ Մերին էր։ Ինչ էր ասում։ Ինչ էր ասում։ Հա, գոր, ինչ էր ասում։ Միայն չասես, որ դու լսողի դերում էիր, ինքը ոչինչ չէր ասում։ Հա, բայց ես չասեցի, որ Մերին չէր խոսում։ Գոր, հերիքա ժամանակ շահես, ինչ էր ասում։ Ահա, բեկում էր, չէ, ասում էր, որ ես անգամ էլ չի թողնի, որ մենք ամուսնանանք։ Ես տենց էլ գիտեի։ Բայց ինքը հիմա ստեղ է, հա, ինքը արդեն Հայաստանում է։ Քանի շատ հեռուն չես ասել, քեզ տոպ տուր։ Նորից Մերին մեր կյանքը դժոխքի կվերածի։ Հենց թափվի, Մերին չահաբեկեց, ոչ մի վատ խոսք չասեց, նույնիսկ գալու մասին բան չասեց։ Չեմ հավատում։ Ես հիմա ինչ անեմ, որ դու հավատաս։ Բան չունեմ ասելու, մի քիչ դժվար է հավատալը, բայց բան եմ ասում, Մերին մենակ լավ խոսքեր ասեց։ Իսկ ինչի էր զանգել։ Երևի ցույց տալու, որ ինքը փոխվել է, որ ինքը մեր դեմ չարացած չի։ Ինչ ես տենց սառացվել ես նայում։ Որովհետև չեմ հավատում, քո մեջ էլ անհանգստություն կա, ես դա տեսնում եմ։ Հիմա նորից Մերիա ցավեց գտնելու, հիմա նորից նստելու ես ու ողբաս ու մտածելու ես, որ Մերին գալու է ու մեր հարսանիքը փչացնի։ Այդ դեպքում ինչի էր զանգել։ Ինչի էր հենց քեզ զանգել։ Այ քեզի բան, զանգել է, որ մեր մեջից ցրեր են վատ մտքերը, այն վատ հիշողությունները, որը ունենք իր հետ կապված։ Եթե չզանգեր, ավելի ճիշտ կաներ։ Կոր, բայց կարող ենք քեզ խափելը։ Կարող ենք շատ վատ ադրամադրված։ Էլեն, եթե ինձ չես հավատալու, եթե մեր ամբողջ համատեղ կյանքը իրահով ես ապրելու, արի չամուսնանանք։ Ինչ։ Ինչ որ լսում ես, ինձ սենց հիստերիկ կյանք պետք չի, Մերի կողքին ես ծնդում էի, հիմա ուզում ես, որ ամուսնանանք ու ծնդենք, ես անգամ երկուսով։ Չէ, գոր, կներես։ Ներողություն մի խնդրի, Մերին հանի գլխից հետ, նրա անուն լսելուց մի լարվի աչքերդ մի լցրու։ Կփորձեմ, ժամանակի ընթացքում կստացվի։ Այ հաշվենք, Մերին չի զանգել։ Արի տուն գնանք։ Վերջին ինչ երազանք պահեցիր։ Չպահեցի, չհասցրեցի։ Դե շուտ արա մինչև տուն հասնելը, որ պահաս լինես։ Դե գոնե հիմա ասա ինչի համար։ Էլեն երազանք պահի, թե ինչի կասեմ։ Տոնացարը։ Հա բալես, հեսա գգնանք մոտիկից կտեսնես, հա։ Պապի ձմեր պապի տեսնելու եք։ Որ լավ փնդրենք, հնարավոր է տեսնենք։ Պապես տոնացան է, սիրում չէ լոսինը։ Իհարկե սա սիրում, սա մերն է, մեր հայրենիքում է։ Չորջիկը չի կարել բաթանը տոնացարին։ Արա դու ես ինչ կրիացիվ տղա ես է։
Ձմեր պապին, ձմեր պապին։ Ուրա, ուրա։ Ենա։ Վայ։ Արի գնանք մոտը, տեսնենք ինչ ուրի քեզ ասելու։ Վետա ինչն է վետա։ Մի գուցե մոռացել ա պարկը վերցնելու, նոր տարվա գիշերը կբերի։ Բայց ինձ պետքա վերքա։ Այս ինչ սիրում բալիկա, անետ ոնց ա սիրում բալիկ։ Ձեզ քեզ համար ես ինչ եմ բերել։ Սա հատուկ քեզ համար եմ ես բերել։ Ես ինչ ա։ Մի բա Ջորջիկ ջան, գգնանք տուն, տունը կբացես։ Չէ, ես ուզում ձմեր պապին տամ։ Դե բալիկ ջան, սա ես քեզ համար եմ բերել։ Դե ձմեր պապին շնորհակալություն ասա։ Շնորհակալություն։ Դե ձմեր պապուն հաջող արա, որ գտուն գնանք։ Ես ուզում որ ձմեր պապը ինձ երկի։ Փոքրիկների ցանկությունը պետք է անպայման իրականացնել։ Պապի ձմեր մատը ինչ կանկան չի։ Այ անամոթ, ես ինչ արեցի։ Ես հազար անգամ կներեք, հա։ Ոչինչ, ոչինչ։ Ուզվեց ես ձմեր պապի ինչ կանկան, ես թե չէ։ Վայ դու անամոթ։ Կորա անհանգիստեր։ Ես ականայտ տեսնում էի նրա լարվածությունն ու անհանգստությունը, բայց նա լրիվ այլ բաներ ցույց տալիս։ Էլեն ջան, կարող ա քեզ ա թվացել, թե չէ Գոռը ինչի պետք ա խաբեր, ոնց որ դու էդ Մերիին չգիտես։ Խաբեց մամ, որ չնեղվեմ, որ չվախենամ։ Բալես, եթե դու Գոռի մոտ անընդհատ հիշատակես Մերին, նրա համբերության բաժակը կլցնես։ Իսկ ինչ անեմ, մամ, ոնց ուժեղ ձևանամ, եթե ես իրականում վախենում եմ Մերից, ինքը ինձ համար դարձել ա մղձավանջ։ Ազատվիր դրանից, գուցե ինչպես Գոռն ասում է, աղջիկը փոխվել ա, ինչ իմանանք։ Եկեղեցու բակը, դատարանն ու դատարանի տեսարանները, ու այդ ամեն ինչը միասին վերցրած ինձ հանգիստ չի տալիս։ Լավ, լավ բալես, լավ, լավ աղջիկ ջան, կամուսնանաս, քիչ մնաց, ու այդ մղձավանջից մեկ կնդ միշտ կազատվես, ես էլ եմ այդ հույսով։ Էլեն, դու հարսանեքին նրան հրավիրելու ես։ Ում։ Դե, Իսակ Խորենիչին։ Չէ մտածել այդ մասին։ Բայց պետք ա մտածես, էլ ժամանակ չի մնացել։ Նույն կկանչեմ։ Իսկ Խորը։ Մամ, եթե նրա ներկայությունը քեզ տհաճություն կպատճառի, թող չկա։ Հանունից պետք չի նրան զրկել այդ ուրախությունից։ Չէ մամ, թող չկա։ Համել իմ հարցանիքը իրան ինչ ուրախություն։ Դե, ուզենք, չուզենք, նա քո… Եթե ուզում ես, կկանչեք, բայց չասես, այն ինչ որ նոր ուզում էիր ասել, լավ։ Հարցի շորը հակնեմ տեսնես։ Եթե դժվար չի, այո, ուզում եմ տեսնել։ Մեկ էլ մի քիչ նեղվեցի, որ Գոռի հետ եկնացել հարցի շորը ընտրելու, դե ամեն դեպքում ճիշտ չի, որ մինչև հարցանիքը տեսնում են, չէ։ Էլեն,
Ինչ դատարկ բաների ետևից ես ընկել։ Եթե ուզում ես իմանաս, կարևորը Փեսանն է։ Նրա կարծիքը շատ կարևոր է։ Նրա սրտով պիտի շորը լինի։ Լավ։ Հելենաս 31-ին ամուսնանում է։ Հա, 31-ին, անցած տարի նույն օրը մեր նշանադրությունն էր չստացված։ Հելենաս ամուսնանում է, ես ուզվում եմ նոյ։ Ես հույս ունեմ Էլենին խորան ուղեկցելու ցանկություն քեզ մոտ նորից չի առաջացել։ Չէ, չէ, հանգստացի։ Ոչ մի բան էլ ինձ մոտ չի առաջացել։ Ընդհանրապես ես ոչ մի տեղ էլ չեմ գնում։ Կներես, ուղղակի մի անգամից նենց ոգևորվեցի, որ ինձ թվաց ևս մեկ անգամ ու այս անգամ է։ Ինչ։ Կգնամ ու էլի հարսանիքը կփչացնեմ, հա։ Հարսանիքը որ փչացավ, քո մեղքը չկա։ Իմ մեղքներ դու քիչ առաջ հենց դա ասեցիր ինձ։ Ես դա չասեցի, պապա։ Դու հենց դա ասեցիր նոյ քիչ առաջ։ Ու ես դեռ խելքս այնքան չեմ գցել, որ չհասկանամ։ Ես ասում եմ, որովհետև մտածում եմ քո մասին։ Ես չեմ ուզում առանց հրավերքի դու գնաս հարսանիքի։ Այնտեղ բադդերության մեջ ընկնես։ Ես չեմ ուզում քեզ ևս մեկ անգամ արհամարված ու անտեսված։ Մոտ էս անգամ բան չի ստացվի, էս անգամ չես փչացնի մեր հարսանիքը։ Թքածում եմ քո ասածների վրա, գալուտ վրա, մինչև դու գաս մենք ամուսնացած կլինենք։ Չէ, իմ երեսը շան երեսը, որ այդքանից հետո, այդքան անոնից վիրավորելուց հետո էլի ես եկել եմ այս օջախ այ մարդ։ Յա, որքո՞ր նոր լավ երես, էլի հուզվեցիր, հա։ Ինչ է նորից ուզվեց, դու պատկերացնում ես, առոր հիմա էր աղջիկա ամուսնասով ու այդ ես իմանում եմ ամենա վերջում, ես է, ես, որ էլինի հալա արձուրան որակույն եմ, համայրա թե մաման, հարսանիքի համար իմանում եմ նախորեին։ Որքուր, բայց մենք էլ ենք հանկարծակի եկել, ու այդ ամենի չարբեր ծերոպիչն է որոշել, ու մենք ընդամենը երկու օր առաջ ենք դրա մասին իմացել։ Ժորիկ ջան, դու շատ կրթված տղա ես, հլե մի հատ ինձ ասա, երկու օրը 48 ժամ չէ անում։ Հա, ու այդ 48 ժամվա ընթացքում իրանք մի հատ հեռախոսը չվերցրեցին, 6 հատ համար չհավաքեցին։
Զոքը չես հասկանում, անիմաստ կռիվ է սարքում։ Հեչ են անիմաստ չի։ Սրա մեջ գիտես ինչքան խորություն կա։ Չես հասկանում, որ ասում ես։ Տխրության պահերին Նինան առաջինը վազելով գա։ Ուրախության ժամերին հազիվ հիշում են Նինային։ Է, կարևորը հիշում են։ Կարա ինչ հիշեին, չէ՞։ Այ Էլեն ջան, օրինակ ուրա մերը թիմա։ Կարող է էլի գնացել նշանիչի հետ հանդիպման։ Մաման գնացել է Սաքորենիչի հետ հանդիպման։ Իսկ Արտրու նշանիչին մաման մեր տանը հասկացրեց, որ իր ազատությունը իրեն դուրս չի գալիս։ Ահ, Նինա մենակ իրա մեռնելու օրը չի գիտի։ Այդ որ ուզենամ էդ ընկի, մարամ ուղակի չեմ ուզում։ Ես գիտեի, որ նշանիչու անոյի մեջ հրաբուխ ապրնվել։ Այդ դիպի շուտ հանգցնես, քանի որ զա չի լափայ մարդ։ Ասիրո մետա հանդիպման։ Էլենը սամուսնանում է։ Արդեն գիտեմ։ Շատ ուրախ եմ։ Եթե դուք շարունակելու եք ձեզ այսպես պահել, ես կգնամ չասելով այն, ինչի համար եկել եմ։ Հա, բայց ես ինձ… Բայց ես ինձ ոնց եմ պահում, որ… Նյարդային, և ստիպում եք, որ ես էլ նյարդայնանամ։ Է, հա, նորմալ է, կարողա գիտեք, ամեն օր աղջիկ եմ ամուսնացնում։ Դիտավորյալ եք անում։ Լավ, խոստանում եմ, այլևս չեմ հուզվի, շարունակեք։ Ես չգիտեմ դուք ցանկություն ունեք թե ոչ, բայց կարող եք գալ ու մասնակցել Էլենի հարսանիքին։ Հա, կարող եմ գալ։ Այո, ես ձեզ չեմ խանգարի։ Բայց ես չեմ ուզում, որ դուք իմ պատճառով անձնազոհության գնաք։ Դուք այն մարդը չեք, ում համար ես անձնազոհության կգնայի։ Ու եթե ասում եմ կարող եք գալ, ապա ձեր ներկայությունը ինձ համար այնքան աննկատ կլինի, որ ես նեղություն չեմ քաշի ձեզ հանդուրժելով։ Լավ, իսկ Էլենաս, նա ուզում է, որ ես գամ մասնակցեմ իր հարսանիքին։ Իսկ Էլենը ուզում է, իսկ գորը գիտի։ Հա, նա ուզում է, թե դեռ պիտի գա նայել իր խոսքն ասի, ինչքան եք սիրում մարդու հունից անել։ Այ տեսնում եք, ես դեռ չեկած ձեզ արդեն հունից անում եմ, պատկերացնում եմ, որ գամ… Շնորհակալ եմ հրավերի համար, ես չեմ գա։ Կներեք, բայց ինձ այդքան էլ հեշտ չի այստեղ գտնվել ու հրավիրել ձեզ աղջկա Սարսանիկին, որը նաև ձեր աղջիկն է։ Եթե դա ձեզ ցավը պատճառում Տիկին Անահիտ, մի բարձրաձայնեք։ Իրականությանը դեմ չեմ կարող մեղանչել։ Անչափ շնորհակալ եմ ձեզ այսչափ մեծահոգի գտնվելու համար։ Էլենա, եվս իմ մասին մտածելով, լռում է։ Բայց ես տեսնում եմ ու զգում եմ, որ նա ուզում է ձեզ տեսնի իր հարսանիքին։ Կներեք, չեմ կարողանում հույզերս կառավարել։ Մասնակցեք Էլենի հարսանիքին, դուք էդ իրավունքն ունեք։ Մի անգամ արդեն ես ձեզ հուսախապ եմ արել ու այս անգամ… Այս անգամ դուք չեք ուղեկցի Էլենին եկեղեցին։ Պարզապես կլինեք հրավիրյալների մեջ։ Նույնն էլ է հրավիրված, կասեք նրան այդ մասին, չնայած Էլենը ասեց, որ անձամբ ինքը կհրավիրի նույն։ Գժվել այս կնիկը, այս ինչ է անում, իպր ինչ։ Ենտեսքի է բերում, որ մերի ինդիմավորելիս
Հիվանդ տեսք չունենա։ Եթե շպարով ու մասսանդրերով հիվանդները կարողանային թաքցնել իրենց հիվանդությունը, մեր կարիքը չէր լինի։ Ինքան կարևորելի է մերին ևս։ Ոնց պետք է իրանց պահենք երկուսին միասին, ուղղակի երևակայելը անհնար է։ Պահենք։ Մերի հոգսը ես կվերցնեմ ինձ վրա, իսկ այդ բելը նրանով դուք կզբաղվեք։ Էդ ինչ եք ինձնից բամբասում։ Ինչ ես ասում, բելը, ինչպես կարող են երկու հարգարժան տղամարդիկ բամբասել քեզ նման ասնովական կնոջից։ Բամբասանքը տղամարդկանցից է դուրս եկել, չէ՞, աղջիկներ։ Բելը, մենք տղամարդկանց այդ շարքին չենք դասվում։ Դե ուրեմն բավական է այդտեղ փսփսակ։ Ես չեմ գժվել։ Ես գիտեմ ինչ եմ անում։ Ես ուզում եմ, որ իմ մերին ինձ գեղեցիկ տես։ Ստյոպ, այլի վիճակի չեմ ապրել։ Մեկին պիտի ասեմ ես մասին, թե չէ կպայթեմ։ Ասելը տինը մի ինչ է եղել, էլի օթերով ես, էլի ուղղը ծանրաբեռնված, հա։ Հելենի հետ էի ապրում էլ փակամորից զանգ եկավ ինձ։ Թող ասեմ, մեր։ Հա, ինքն էր։ Ինչ ասեց, եկել ես տեղը, հա։ Չէ, բայց մեր հարսանեկի օրը կգա ապրեմ, ու էդ կլինի իրա հարսանեկան նվերը։ Էդ ինքն է տենց ասել, թե դու ես ենթադրում։ Չէ, ապե, ինքը մեր հարսանեկի ստեղեկ չի, բայց ասեց, որ չի թողնելու, որ ես ու Էլենը միասին լինենք։ Դու էլ վախեցել, չէ։ Մեզ տղես, հեքիաթների ես հավատում, էն էլ մերի։ Ապե, մենակ լսեիր մերի ոնց էր խոսում, որ կտացրած լիներ, որ լսեիր այդ ժամանակ կարծիքդ կփոխեիր։ Մերին միշտ է կտացրած եղել, նորություն ասա։ Վերջին ժամանակներում, որ վաբշե խփել տարել էր։ Հա, ափսոս, Էլենի հետ էի։ Ջուրը բերանը սառել էի, չգիտեի ինչ խոսեի, թե չէ լավ դրան տեղը կդնեի։ Էլենի իմացավ ինչ էր ասում։ Չէ, ապա ասացի, որ բարի մտքով էր զանգել, բայց տենց միջև վերջել չհավատաց։ Պետք չի դրա վրա շատ կենտրոնանալ, բայց ամեն դեպքում զգուշությունը պետք է։ Ապա թող հələ մերին գա Հայաստան, ես դրա հարցերով կզբաղվեմ։ Չեմ թողնելու, որ այս անգամ ինքը մեզ խանգարի։ Մերին հազար անգամ էլ ծնվի, չի կարող ձեզ խանգարել։ Ես թույլ չեմ տա։ Աբոջա, մերին զանգել է Գորին ու լավ ավեսով վախացրել է։ Ինչ, կարող ասես, որ չես վախեցել։ Երկու րոպե առաջ լրիվ ուրիշ բաներ էիր ասում։ Ոպ, հարսանիքի օրն է մերին գալու։ Մեթող գա, բայց մեզանից հեռու, եթե չի ուզում մամայի ու պապայի սրոկը վերցնի ուսեին ու գնա գաղութ։ Ինչ կարելի անել, երևի ախրանային պիտի շատացնենք այդ օրվա վրով։ Գոր, ամոթը, դու Մերի մասին շատ բարձր կարծիքի ես։ Պապ, Մերիից ինչ ասես կսպասես, աչքս տեսածից ա վախենում։ Մերի հարցով ես կզբաղվեմ։ 31-ին իմ մարդիկ կլինեն օդանավակայանում, օդանավից Մերին հենց իջավ, իմ մարդկանց ես կողության տակ կընկնի, շատ ցանկանալու դեպքում էլ նա մեզ չի հասնի։ Գոր, դու իրեն հետ ամուսնանալու ես։ Ու Մերին քո հարսանիկը չի փչացնի, իրեն ուղարկի գրողի ծոցը, մի քանի ժամը մնաց է հարսանիկի, դրա մասին մտածի։ Տղես նոր կյանք ա մտնում, ու իրան սպասում է միայն հարթողի։ Նինա ջան, շատ ուրախ եմ, որ վերջապես բարկությունը տանցավ ու որոշեցիր ես տուն ոտք դնել։ Չէ, Անո ջան, որ Էլենի հարսանիկը չլիներ, քո նման հազարներ, խնդրի, ես ես տուն ոտ դնողը չէի։ Համ եկել է համ էլ կռիվանում, որ ինքը վերջինն է իմացել հարսանիկի մասին, Մորքուր ջան։
Հաբանինանով է, որ իմանա, կարևոր Իսահակ Խորենիչն է, ինքը որ լինի, հարսանիքը կարելի է համարել կայացած։ Մամ, Իսահակ Խորենիչը ինչ ասաց, հիմա գալու է։ Համա ինչ պետք է անի, ձրի ուտել խմելու տեղախի չպետք է գա որ։ Բայց դու իրան իսկականից կանչել ես։ Նինա բայել ինչի համար էի գնացել հանդիպման։ Գնացել էր հանդիպման, որովհետև Խորենիչը քո երկրորդ երկրպագունն է, վաղարդինի թայնա։ Գնացել ես որ որոշես, հետո ու՞մ հետ դասառնես, ընտրես էլի։ Այ հիմա որ բարկացած խոսեմ, կասես վիրավորեցի, չէ՞։ Ախր Նինա հասցնում ես մարդու։ Այ Մորքուր ջան, դու էլ չլսելու տուր, հաշվի Հիվանդ կնիկա, թող մի բան է ավել ասի։ Լսի ժորիկ տղա, եթե դու մի հատ էլ ավելորդ մի բան խոսացել ես, դու հարսանիքին չես մասնակցելու։ Էդ ես եմ քեզ ասում, հարսի հորաքույրը։ Մամ, վերջի չպատասխանեցիր, Իսահակ Խորենիչը ինչ ասաց։ Հա, գալույա։ Աստված իմ, հիմա ես մեղավոր դուք դատավոր, ասեք տերամ, այս կնիկը գիժ չի, այմար դրան ինչ ես հրավիրել։ Շարլ, Շարլ, Աստա, ոո, մեղվեյո, ակխիաբլը, կեզ որ եսպես տեսնում եմ, մի պահ մորանում եմ, որ հիվանդ ես։ Ես ենց դա էլ ուզում եմ։ Ինչի իր կանչում ասա։ Երբ ես դուրս գալու։ Ինչի համար։ Երբ ես գնալու Մերիի հետևից։ Լույսը դեռ նոր է բացվել, իսկ Մերիի օթան Նա կհասկանա, որ ես, որ ժամանակավոր է։ Բելը, չես ուզում քնես։ Ես քնից նոր եմ արթնացել, քեզ որ մնա, դու ինձ 24 ժամ քնած կպահես։ Ինչա, ձայնս չես ուզում լսել։ Քեզ համար եմ ասում, Բելը, եթե այսպես զուգված, զարդարված նստես մինչև Մերիի գալը, վրատ հալ չի մնա, բոլոր ջանքերդ իզուր կանցնեն։ Դու նրան չես կարողանա դիմավորել այնպես, ինչպես ուզում էիր։ Դավիթը ևս օդանավակայանում կլինի, չթողնես աղջիկաս մոտենա։ Իսկ որ իրավունքով ես նրան պետք է հեռու պահեմ իր աղջկանից։ Այն իրավունքով, որ ես եմ քեզ տալիս։ Քեզ միսկե Դավիթն է հետաքրքրում, իսկ ինձ Մերին։ Ես տեսել եմ, թե նա ինչքան անկառավարելի է դարձել, ու դրա մասին եմ մտածում։ Աղջիկս այդ խրտվիլ Վեշա դուրջ էլա, եթե կանք չառնես, հոգե բուժարանում կհայտնվես։ Մեզանից ավելի շատ դու հոգե բուժարանի կարիք ունես, որ աղջկանիցը թերաժարվում ես։ Նորից նույն երկը չսկսես, ես տունն էլ իզուր ես զարդարել, նա չի գալու, որ քեզ հետ ապրի, նա իր ընտրությունն արել է, իսկ ես օգտագործում եմ որպես գործիք, միայն չգիտեմ ում դեմ ու ինչի համար։ Մերիս ինձ չի օգտագործում, դու կարող ես չխառնվել իմ ու աղջկաս կյանքին։ Էլա, արի տուն վերադառնանք, նոր տարին միասին դիմավորենք, դեռ ուշ չի։ Դերի մեջ չմտնես, թե իբր մտածում ես իմ մասին, ես կմնամ էստեղ,
իմ ու Մերիս համար պատրաստություն եմ տեսել։ Ու մի քանի ժամից էլ գնալու եմ օդանավակայան նրան դիմավորելու։ Հիասթափությունդ մեծ է լինելու։ Ես քեզ մի հնարավորություն եմ տալիս։ Կարող ես մնալ մեզ հետ։ Կլինենք իսկական ընտանիք։ Ինչպիսին կայինք մինչև Մերիս ամուսնանալն այդ գորի հետ։ Իդեպ, գիտես որ այդ սրիկան այսօր ամուսնանում է։ Ինչի ես նորից չարացել այդ մարդկանց հանդեպ։ Մերին է քեզ թույն ներարկել։ Մերիս այսօր դժբախտ է։ Իսկ դրանք կամուսնանան, երջանիկ կլինեն, երեխաներ կունենան, իսկ Մերիս այդպես էլ չի կարող մայրանալ։ Դու քեզ մայր չես համարում։ Ոչ մի կյանք տված մայր այդպես հոգի չէր տա իր անշնորհակալ զավակի համար, որ դու ես անում։ Կամ գնում ես, կամ մնում ես, որոշիր միայն արագ։ Նույն հարցն էլ ես եմ տալիս։ Կամ գալիս ես, կամ մնում ես, մոռանալով իմ գոյության մասին։ Իհարկե մնում եմ։ Ուրախ տոներ, ինչը Մերի կողքին անհնարին է։ Եթե ամուսնանան էլ երջանիկ չեն լինելու ու երեխաներ էլ չեն ունենա։ Քանիս նեղով, դեռ սեղան էլ պիտի գցեմ։ Ճարակ է թրծում ժամանակը, ժամը 12-ն է։ Դավիթ Խոսրոյև, հերթապապ բժիշկներն հարցնում են, այստեղ եք դիմավորելու նոր տարին։ Նրանք թող իրենց գլխիչարը տեսնեն։ Սեղան են գցել տալիս, ուզում են, որ դուք էլ ներկա լինեք։ Այս տարին ինձ համար առանձնահատուկ է։ Ես պետք է հարազատ մարդու հետ դիմավորեմ։ Դե լավ, դու նրանց ասա, որ ես կմոտենամ, կշնորհավորեմ, հետո դուրս կգամ։ Լավ։ Ալո։ Դավիթ Խոսրոևն է։ Ես խնդրում եմ, մի գեղեցիկ ծաղկեպուչ պատրաստեք։ Շնորհակալ եմ։ Մենք մերն արեցինք, որքան էլ կանայք փնփնթացին, ասածորով ամեն ինչ պատրաստ եղավ։ Մնումը հարսանիք անենք բարոխերով, մեր սիրահար զույգերին հարցնենք իրենց մուրազին ու լավ խմած ու լավ տրամադրությունով գնանք մեր տներով, չէ՞։ Բայց խմերը չափի մեջ, մենք մեր հարկի տակ ենք, չպետք է չարաշահենք խմիչքը։ Ճիշտ նկատեց Հերկապ ջան։ Իսկ դու Սյոպ Սարգսիսիչ նաև մի մոռացի, որ երկու երեխա ու կին կա Հովսեն։ Սյոպ ջան, այս քավորն ինչի՞ չեկա մեր հարգարժուն, որ միասին էստեղից շարժվենք։ Մամայի ու Կարինայի հետ գնալու են միանգամից հրա։ Հեսա մենք էլ ենք դուրս գալիս, ձեզ ընդեղ կսպասենք։ Այս անգամ լրի ստանդարտներից դուրս հարսանիք ենք անում։ Է, աստված առաջ։ Ջորջիկը ուր ա Սյոպ։ Չգիտեմ, բայց գնեմ մի հատ տղուս ման գամ, համել բարձրանամ քեզ մոտ ու դուրս գամ, չէ՞։ Սոկայս ջան, տախուս տեսել ես։ Այո, հենց նոր, Բինահիտ այստեղ էին։ Սոն ինչ կա, ամեն ինչ ավարտեցիր։ Դե, եթե բոլորը միանգամից հրահ են գնալու, ապա մնում է, որ գորը պատրաստ լինի, դե ես էլ դեռ պատրաստ չեմ։ Ես այս անգամ ամեն ինչ արել եմ, որ մեզ ոչինչ չխանգարի։ Միայն Մերիի գալն անյարդային ասկուն, հենց այսօր պիտի գար։ Սյուս, այսօր այնքան լավ օր է, որ կարծում եմ Մերիի անունը պետք չի հիշատակել։ Ալբերտ, Զաքսը սրահում է արվելու։ Սոն, հավատա ճիշտ է այդպես։ Ես երկար եմ մտածել այդ որոշումն ընդունելու համար։
սաղլավա լինելու։ Այս անգամ Մերին մեզ ցանկության դեպքում էլ չի կարողանա կյանքս փչացնել։ Վերջ, դրան մոռանալը պետք։ Յա, ընկեր ջան, ախպեր ջան, աներձակ ջան, Փեսա ջան, վերջի վերջո, ես էլ չես պատրաստվել։ Կամաս պատրաստվում եմ, ախպերս, Զիտյոկ ջան, հլը ժամանակ շատ ունենք։ Ախպերս, այդ քո ասած ժամանակը չկա, ամեն մոռացել ես, մինչև սրա գնալը պետք է տեղ մտնես։ Ամեն դու փորձառու Փեսա ես, այս բայրի մեջով շատ ես անցել, 5 րոպեին պետք է պատրաստվես լինեի։ Աս, ուրախ եմ ես վրեսապը։ Չէ, դու այս անգամ սաղքը ուզածով լինի, ամուսնացեք ու վայելեք իրար։ Ախպերս, դզի շուշուտ։ Այ Էլեն ջան, շատ սիրում եմ, գեղեցիկ ու եզարա իսկական։ Այ մարդ, հիմա չի նկատել, որ դու արդեն մեծ հասուն աղջիկ ես։ Մյուս անգամ հարսանիքի դու ոչինչ, ավելի գեղեցիկ կլինես։ Վերջին նախադասությունը անիմաստ էր։ Բայց ինչ ասեցի որ նրան չի կարա վատ բան ասի։ Անիմաստ բաներ չեմ ասում, արի մի հատ քեզ համբուրեմ։ Եղավ, համբուր բան ֆրանսուզկի։ Լավ, ես շատ խոսացի, արի հիմա հայրին քեզ եմ ասում, ես գնամ տնյամ, հլա այդ անոն ինչի՞ չի պատրաստում։ Անո, այ քնի քուշարը, ինքս հայտարարեմ գնալու։ Անո, անո ջան։ Ժորիկ ջան, անհանգիստ ես։ Չէ, մորքուր։ Ահա, անհանգիստ եմ, մորքուր, տեղս չեմ գտնում։ Ինչ ա եղել։ Ինչ պետք է լինի, այ մորքուր, թմբլից հավերը բռնել, առավոտ տարել են հիվանդանոց, բայց լավը անցել է, ուղղակի ապահովության համար իրան պարկացրել են։ Բանինան բան չասեց։ Մորքուր, ինքը չգիտի, հանկարծ ասես, հարսանիքը կթողի ոտքով կհասնի Սիբիր։ Այ Աստված լինի այս հետ լինի, թող իրան բարի ազատում լինի, Ժորիկ ջան։ Մորքուր, բայց ինձ ցենտր բանկը լինի, չէ՞ որ իրա քրոջ հարսանիքի ուրով երեխա ունենա։ Այ Էլինես գեղեցիկ ու գեղեցիկ ու ինչ եք պատկերացնում, գորս թոթանի բարովա էլի։ Դրամատուրգությունը նորմալ է։ Այո, ճիշտ։ Արտակարգությունը պետք է վարձաներ, բայց այն դրամատուրգությունը փչանում է։ Եվ որ մտածում եմ, ցնդած հոգեբանին եմ տեսնելու։ Նինա, իսկ դու Espare parte des. Ասան չի ես անջատում։ Միկա։ Բավ
ջան մտում ենք տուն, դա ավելի անջատում է։ Լավա որ եք արտղես։ Ես քո տղեն չեմ։ Դեյվ, դու իմ տղան ես։ Դեյվ, պապա այդ նորմալ խոսա, չվիրավոր ես։ Միկա, ասա որ ինքն իմ տղան է, ասա որ ես երկուսիդ հավասար եմ սիրում, որ ես երբեք տարբերություն չեմ դրել։ Պապ ջան, ասել եմ, սաղճանապարհին ականջին նստել եմ, բայց հայացքի ձեռքով որ ասացնելը ստեղ չեն ասել։ Օտարի աչքերով ինձ մի նայիր, Դեյվ։ Ո՞վ եմ ես։ Կասեմ, բայց ոչ ես պայմաններում։ Ժամանակ մի շահիր էլի,